Hussein Merkia. Yotanasun Chors Kilogram. Akarra Korti Harkelin Elue Vrastanit. Shota Dohnate. Yotanasun Yot Kilogram. Ակյունը ներկայացնում է Վրաստանը Շոթա Դոխնաձե Իսկ որ այս պահին լինելու է Չորրորդ մենամարդը ես վտանգավոր մենամարդը լինելու որովհետև հակառակորդը լինելու է Իրանից Շոթա Դոխնաձե Վրաստան Կարմիրանքյունը ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետություն Հոսեին Մերկյան Kapuit Ankyun. Shota Dohnadze, 77 kilogram. Tarikh 20, hasaka 178. Professional ringum, handes e galis, arachin ankam. Vrastan. Կարմիր անկյուն, Հոսեին Մերկիա, 74 կիլոգրամ։ Տարիքը 25, հաշտակը 181, պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ։ Եվ այսպես, հաջողություն, շնորհակալ մենամարտող զույգի։ Ya diyorum.
Let's go!
Շարունակվում է երրորդ ռանդը։ Gel gel hadi şöyle git. Hoş geldin. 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 Hoş
غذا نفس بگیره آخه جان جان قهرمانی چیزی نمونده همه سی سانیه ماشاءالله ادامه ماشاءالله حسین Չորրորդ մենամարտում էին Շոթա Տոխնաձը եւ Հոսեին Մերկիա եւ իհարկե մենամարտն ավարտվեց ոչ ոքի Ուշադրություն պարգևատրման համար ռինգեն հրավիրում հաղթանակ զբոսայգու տնօրեն Թորոս Ումրիկյան և հաղթանակ զբոսայգու կազմակերպիչ Արտուր Նեֆլիսյան։ Մենամարտն ավարտվեց ոչ ոքի ճանապարհ եք մեր մարսիկներին